Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք, ես լավ եմ և իհարկե ինչպես միշտ նույնը ձեզ եմ ցանկանում, հուսամ, որ դուք նույնպես լավ եք և սկսեմ իմ հերթական վլոգը սիրելիներս, շոյի տեղը գրավածը, ինչքան հաճելի է առավոտը արթնանալ և նման գեղեցկություն տեսնել տանը, պոչըտ քաշի արա, պոչըտ չմտցնես կոֆեիս մեջ, են ինչ ես տենց ուսյադիր նայել, են ինչ ես տեսել տենց ուսյադիր, ինչ ես տեսել, ինչին է նայում, ճանճեք գտնում ժողովուրդ, վերև թե ճանճ տենակ ուրեմն փիսոն նրան է ուշադրություն դարձնում, քեզ բարի լույս, օրդ բարի, իմ լավ փիսիկ, ընկեր բարի, ուտեմ քեզ, բանա ստեղծել դեռա քեզ մար, ժողովուրդ ջան, բոլորիդ բարի լույս, տեսեք ինչքան հաճելի է, երբ որ արթնանում ես և տանը նման գեղեցկություն ես տեսնում, մյուս գեղեցկությունը զավակիս նվերն է, բայց մոռացել եմ ջրում դնեմ երեկ, բերել եմ սենց դրել ես կարզինայի մեջ ու մոռացել, որ կարզինայի մեջ ջուր չկա, կարզինայի մեջ ջուրը միայն այս մյուս բուկետի մեջ է, հեսա ցույց կտամ, բայց մի հատ սուրճ վայելենք ու սիրուն ծաղիկները բացենք ծաղկամանում դնենք, այս երիտասարդն էլ ուզում ասի իմ արև կողտեղը գրավել եք դենը գցեք պոչը վառեց, բաժակս երմանա, պոչըտ քաշի գցում ես կոֆեիս մեջ սատկացնելու եմ քեզ, աչքերիդ խյոթի պրոտում արա, դու հիվանդացել ես, մրսել ես, Մոսկվայից արտերը վրետ չի գալիս, չի գալիս վրետ, հայտ իրանք ստի երկինչ ունենք կոֆե խմելու, ունենք, ինչ ունենք կոնֆետ և ունենք օհո, այսպիսի բաներ, բայ մենք կվերցնենք մի հատ, ինչ վերցնենք, մոսկվիշկա, ուզում մոսկվիշկա չկա, մի հատ սրանցից կվերցնենք, չկա եմ, ոչ է լաստոչկա կա, պրծել է, հրև մի հատ կա, լաստոչկա չի, բայց նման մի բան, ու կգնանք բալկոնում կնսենք կոֆե կվայելենք, դու քո բաժինն ես, որ կերել ես, հատ է, մի հատ է պիսային գրասլիություն անենք, ոչ է չի թողնի, թե կոֆես խմում հանգի, բարի լույսով բարի, լավ առավոտով լավ եղանակա շոտ ընտիր, անդուքոն ըկեր, լվացքս միշտ կասեք փռածա ցույց տալիս, ինչի չի ցույց հավաքում նկարահանումների ժամանակ, էդ իմ կյանքն է ժողովուրդ ջան, միշտ դե լվացք եմ ունենում փռած, հավաք եմ ձևական թացա տանեմ, որ դե դնեմ, այնա չորերը դրել եմ ընդե, բայց վայ են չորերին, իրանք էլ է խոնավ, չի չորանում էստեղ նորմալ, որ ժամանակին հավաքես տանես տեղավորես, նայեք այսօր ինչ լավ եղանակա, ներքևում ծաղիկները, իրանք շատ լավ են զգում, արևի պատճառով էկրանը սև է, ոչ մի բան չեմ տեսնում, դուք վայելեք երկինքը, ես գնամ ձեզ հետ միասին ծաղիկները կարգավորեմ, այդպես, իմ սիրուն, վերցնեմ ծաղկամանը տակ տեղը նստես, արև կողտեղը նստես, բասի գնացինք, թևս լպստում, ուտիմ քիզ, ես էստեղ կնստեմ, պաստավկես կդնեմ ստե, սեղան թարսած է իհարկե, դու էլ կնստես, խորա ուտիմ քիզի, մորդիչք է դե, դու էլ կնստես ծաղիկների տեղ, այլ ծաղիկները քաշենք ստեղից, դե նստի տե արևա, տե արևա նստի, մյուսն էլ հոտ քաշի, ստուգում ատենավերի հոտնա լավը, ես մին հավանեցիր, թե ես հավանեցիր, երկուսից էլ նենց անուշ հոտա գալիս, սիրելիներ ջան, այս խեղճ ծաղիկներին այդպես էլ բախտ չի վիճակվում, որ ես ծաղկամանում դնեմ, անմիջապես այդպես կիսա թողել եմ զապիսներ ունեի, վազել աշխատանքի զապիս պատահականներ էլի իհարկե, վազել աշխատանքի եկել տեսել խեղճ ծաղիկներս դեռ թար վիճակում են, այդպես փորձենք միասին ծաղկամանում դնենք, մի քիչ հաճելի երեկո, եկել եմ տուն,
Այս մի օրն էլ էսպես ավարտվեց, մի խոսքով հեգ ծաղիկների նորվա վերջում հազիվ դրել ենք ծաղկամանում, Քիսոն էլ մի կողմից հանգիստ չի տալիս, թե խեղճ ծաղիկներին դնեմ ծաղկամանը, հետը ամեն ինչ միասին կդիտեք։ Ինչ եմ ուզում ասել այսօր, ուզում եմ բոլորիդ մաղթեմ լավ տրամադրություն, որ միշտ գնահատեք, ունենաք այնպիսի արժեքներ, գնահատեք այնպիսի արժեքները, որ լինեն ոչ թե այսպես չգիտեմ ինչ մատերիալնի, ինչ որ բաներ, որ այս մեկը այս բերեց, այն մեկը այն բերեց, բախի այս չտվեցին, բախի այն չտվեցին, գիտեք, որ գնահատեք պահը, էմոցիաները եւ պահի տված լավ հիշողությունները ու լավ տրամադրությունը, որովհետեւ բոլոր մատերիալնի նվերները, բոլոր տված իրերը, առարկաները, բոլորը գնալու են, կոր չեն, մնալու է միայն եւ միայն լավ հիշողությունները, լավ տրամադրությունը եւ լավ բարեմաղթանքները, լավ ցանկությունները ու այն իրոք այն էմոցիաները, որոնք դուք ստանում եք տվյալ պահից։ Օրինակ, ես իմ ծննդյան օրվա մասին եմ խոսում, ես իրոք շատ հաճելի ասքանչ էմոցիաներ ապրեցի այդ օրը, շատ լավ տրամադրություն ունեցա եւ իհարկե որ արդեն ծաղիկները թոռամել թափվել են, գնացել են, բայց իմ այդ հիշողությունները, այդ լավ տրամադրությունը առօրս մնում են մինչեւ օրս։ Այսօր արդեն օգոստոսի 27-ն է, բայց ես մեկնաբանում եմ դեռ օգոստոսի 23-ին նկարահանված տեսանյութ, որի շարունակությունը ուզում եմ դիտեք, կլինեն նաև օգոստոսի 24-ը եւ օգոստոսի 25-ը, ամեն օրից մի փոքր կադր։ Շարունակում ենք մեր տեսանյութը, ուրախ եմ եւ շնորհակալ, որ դուք դիտում եք իմ տեսանյութերը, կաք մեր կյանքում եւ լրացնում եք մեր էմոցիաների պակաս մասերը։ Ձեզանից բարի դրական էմոցիաներ ենք ստանում, ինչի համար շնորհակալ ենք։ Շարունակենք դիտումները, սիրելիներս։ Ay ժողովուրդ, ճանխեչեք, ես կապիկ իմ տենում, հիլ չեմ, չոպը խլեց ու քինատ, ռադելի տեստեից, մարդ, նստել ավարդերի վրա, չի թողում թե բանան եմ, մշակ եմ, գիժս, այս չոպերը, որ կտրում եմ տանում աուտում, նորից եկավ, նա, Тинь-тинь. Лерика, дядь Ронь, дай, кури. Ты мой сирун. Хватит, ты же не девочка. Отойди. Классные розочки у нас получились. Такие красивые. Сейчас второй откроем еще. Писик-мисик. Ezmek tanık cürlüstek. Сирун захаман отелен, кстати. Սաշա կարավազացնենք մեջը, որպեսզի ծաղիկների թարմությունը, այդ դու շատ կարևոր ես, լասրան էլի, այդ տղա հերիք այդ ծաղիկներն ուտես, հերիք դու ծաղիկ ուտես, պախի տեից, քիչ կարավազացնենք այս բաների մեջը, ծաղիկների մեջը մի քիչ կարավազացնենք, պիսո խելոք ունա, պիս, խելոք, այդ ուժուկ, քանի թարմ են, թապ թազա ծաղիկներ են, Իսոտ կամնացել են առանց ջրի, բայց մի ոչ միան չի եղել, նա ինչքան սիրուն վարդեր են, հրաշալիք, вот тебе հրաշալիք, կիսավարդագույն, կիսամանուշակագույն սենց սիրուն գույնը, անցանք հաջորդի մշակմանում, հերթած հերթինակից վիճակում ածալիքները, եսիստեղ, եսիլ այս սենց ջրի մեջ ահա, վայել է ասկիչ կանդր, սենց թորն են, ինքը իրա ջրի մեջ նման, այս սենց, կարողուչք են հետան, թորն է դերևի, չէ, Очень сильно. Всем получится, но меня тут канадала. Молодец, Митя. Спасибо за чашек. Красивые розочки. Так оставим, пусть так будет. Колотья мы вот звать из кармана. Телефон ուտրել եմ ընդ քինած եկավ մեջ եմ մտա։ Այդ քուտի պոտ կտրվի։ Սիրելի հետևորդներ, ջան, բոլորիդ բարի լավ խաղաղ օր եմ մաղթում։ Այստեղ կանաչեղեն ենք առել հայկական հայավարի, այսպես հայեցի ավելի ճիշտ, հայավարին ռաբիզա հնչում,
հայեցի ձևով, այսպես դրել եմ չորան ռեհաններս, այստեղ սա պետք է սովորական շուտ ուտել ու սոխը հետը, մի հատ էլ մի կտոր պանիր հաց ուտեմ, այս մի ծաղիկներն էլ այսպես եմ դասավորել այստեղ, արդեն ուպակովկայից հոտ էր գալիս, դրա համար ստիպված էի հանել, այսպես տեղադրել այստեղ սիրուն ծաղիկների փունջ եւ խումբ, այսպես Ընդեղ էլ իմ ծաղիկների ֆոնին է գեղեցիկ այս ամեն ինչը, այս հեռախոսից գույները նրվայնացնում է, մի խոսքով ժողովուրդ ջան, ես էլ որոշել եմ մի հատ այսպես զավտրիկ չեմ, որ ասում եմ աբեդ եմ անում, արդեն զավտրիկս ցույց տվեցի, սուրճ էի խմում, գնացի աշխատանքի եկա, հետո այսպես Հիմա գուշակեք, այս ինչա, կորիզները չնայած խափում արդեն, այսպես մի քանի հատ կուտենք հիմա, որոշել եմ դնեմ սառնարան, սառցեխցիկ ավելի ճիշտ, մարազդիլկա գցենք, սիրուն սառչի, որ ես սիրում եմ սուրճ եմ խմում, սուրճիս հետ սիրում եմ, որ սառույց եմ գցում հիմնականում մեջը շուտ սառի, ես չեմ սիրում համբերեն, որ սուրճս հովանա, որ նոր խմեմ, շատ արագ պետքա խմեմ սուրճի հոտը, որ ընկնում է քիթս, չեմ դիմանում, այդպես դրա համար, որպեսզի սառույցներ անհաման հոտ չգցեմ, Մերուկներ եմ այսպես կտրել գեղեցիկ, չնայած ասեմ շատ անջանք է, այսքան երկար է, բայց շատ սիրուն է ու հավեսով։ Ուզում եմ դնեմ սառնարանում, սառցեխցիկում սիրուն սառչի, որ ամենառավոտ իմ սուրճս ձմերուկով խմեմ։ Այդպես սիրելիներ ջան, առավոտը լավն էր եղանակը, բայց այսօր այսպես արդեն աշնան արդեն չգիտեմ։ Այսպես դնեմ կամերաս, որ դուք էլ լավ տեսնեք։ Վերցնում ենք լավաշ, կտրտում ենք մի հատ ձուկ, գցում ենք մի քիչ էլ մի պանիրից, ես տվարոշնի սեր, ասենց դնում ենք ռաչից ծախից, կարագի փոխարեն, ասենց։ Մի կտոր էլ սովորական տնական պանիր եւ անուշ ենք անում, որ ասում եմ, սոխ չեմ սիրում կանաչեղենից։ Ստացվում է հավեսով բորով մի հատ էլ սեր փաթաթենք, որ չթափվի եւ ուտում ենք անուշ լինի իմ կերածը, անուշ լինի ձեր կերածը գնացինք հաց ուտենք ու անցնենք գործերի Անցել եմ ճաշ եփելուն, ոսպով սուպ եմ դրել, ուրեմն սոխն ու գազարը ես չեմ կտրտում միանգամից, հետո հանում եմ արդեն խաշված ժամանակ բլենդերով անց եմ կացնում, այստեղ էլ կարտոֆիլ եմ դրել, պյուրե սարքեմ, մի խոսքով ընթրիք անենք ու ուզում եմ այսօր բացել եմ, ուրեմն մի բան պետք է պատրաստեմ, հասկանում եք երևի արդեն, այստեղ ունեմ տնական հալած յուղ, հետո ալյուր 2 կիլո անոցով ու պեսոկ, եկել այստեղ ինձ պետք է վանիլին ու ջուր, գոլ ջուր մի քիչ, ուզում եմ սարքեմ մեր հայկական տնական տրադիցիոնի, ոնց են ասում, տրադիցիոնի, ինչա կոչվում, մոռացան, փսալի, մենք փսալի ենք ասում, սալի, հեսալի, մարդիկ տարբեր ձևերով են ասում ամբողջ ռայոնում, մեր ռայոնում շատ հայտնի բան է ինքը խմորեղեն է, հնուց եկած, հնում հարուստների թխվածք է եղել դա, հարուստներ են պատերազմի տարիներին ունեցել են միայն ալյուր, հարուստ են համարվել նրանք, ովքեր ունեցել են ալյուր, յուղ, պեսոկ, սախար, շաքարավազ, այսինքն Հիմա ամենահարուստների թխվածք եմ սարքում։ Հիմի դառել է ամենահասանելի։ Բացքը, որովհետև բոլորի տանն էլ էս մթերքները հիմա կա։ Հիմա աշխարհն այնքան զարգացել, կյանքն այնքան զարգացել, բոլորս էլ կարողանում ենք ամեն ինչից էլ օգտվենք, որովհետև լճացում է հիմա պրոդուկտի։ Մի խոսքով դարձել է, այս ինչա սրա եղածը, որ ասում ես, որ տանը չլինի, բայց այնպես չի, որ սա էլ էս էլ է ստեղծել, պետք մի քիչ որ ասում են պետքա սիրուն, հա, մթերքի պրոդուկտի հետ վերաբերվենք։ Գնացինք, փորձենք մի կես պորցիայով անենք 2 կիլոգրամ ալյուր, յուղը խորիզի համար եւ իհարկե բանը շաքարավազը։ Երևի մի քիչ վանիլին կավելացնեմ շաքարավազի հետ ավելորդ յուղի համեր մամերը տանելու համար ու սովորական, ասել մեր գյուղացուց չլինի, փաղախմոր ենք անում,
փեթիրի խմոր են, որ ասում են, այսինքն առանց խաշի եւ առանց թթխմորի եւ առանց խաշ մեր գյուղում են ասում թթխմորին եւ առանց դրոժի, առանց փխրեցուցիչի եւ առանց սոդայի նման բաները չենք ավելացնում։ Մեզ պետքա որ ոչ թե խմորը բարձրանա այսպես, այլ ընդհակառակը տափակ փեթիրի նման, փեթիր ենք ասում, հա, փեթիրի նման բարակ խմորնի դեռնա, բարակ խմորներ լինի, անցանք գործի։ Ինչպես միշտ սկսում ենք ամեն ինչը ինչից։ Սկզբից պետք է փորձենք մաղել ալյուրը։ Լավ, այսպես 2 կիլոգրամ ալյուրը ամենակիչը պետք է ասենց մաղով անցկացնենք։ Ունեմ մի ուրիշ մաղ, նրանով էլ կարող եմ մաղել, միշտ նրանով եմ մաղում, բայց որպեսզի ավելի արագ լինի, ես մի մաղով արագ մաղեցինք, անցանք գործի։ Հիմա հեսա գոր ջրով մի քիչ խմոր կանեմ։ Ամենակարևորը թասիկը պետք է լինի մանուշակագույն, թե չէ չի ստացվի ոչ մի բան։ Ու ինչպես տեսնում եք, արդեն պատրաստել եմ ոչ թե թավա, այլ հենց այս նոր իմ ունեցած սարքը, որ նոր տարուն ինչպես հիշում եք նվեր էինք ստացել, տղաս նվիրել էր ինձ, որպես պիցայի թխելու հարմար, պիցա թխելու հարմար, բայց արդեն քան անգամ, ինչպեսի տեսել եք բաղադրատոմսեր, ինչպեսի խմորեղեններ եւ ինչպեսի ուտեստներ ենք պատրաստել։ Շատ ունիվերսալ հարմարանք է եւ շատ հարմար հոսանքով, քանի որ մեր մոտ միևնույնն է, հոսանքով է ամեն ինչ աշխատում, ես մի հատ շատ լցրեցի ալյուրը, աղաս մի քիչ կարող է դժվար աշխատի, քանի որ ամեն ինչ մեր մոտ միևնույնն է, հոսանքով է, իմ գազօջախսել է, էլեկտրական է, միևնույնն է, բայց ունի խնդիր, թե չէ դա կարելի է թավայի մեջ էլ պատրաստել, իսկ Հայաստանում, որ մենք պատրաստում էինք հենց փեչի վրա։ Հենց փեչի վրա, կամ փեչի վրա, իհարկե փեչ պետք է լավ հարթ փեչ լինի, իմ կիսրարից փեչը շատ լավն էր, ինքն էր սարքել հարթ էր էսը, բայց ունեինք նաև ճուգունից լավ թավա, որը մեծ լավ դիամետրով կլոր էր, այս համարյա այս դիամետրը, ոնց որ էս մեծ սարքն է, մի քիչ կարող է ավելի մեծով լիներ այդպես։ Ալյուրը մաղեցինք փակաստու մաքուր ալյուրեր ամեն ինչ լավ էր, ուղղակի մի քիչ թթվածնով հարստացնենք մեր ալյուրը։ Շատ է, բայց 2 կիլոգրամը այսքան եկա խմոր եղնելու։ Տեսնենք ինչպես կստացվի էլի։ Սա մեր գործը։ Մի քիչ վայթե մեզ ալյուրից առանձնացնենք, որ խորից պատրաստենք, որովհետև արդեն շատ է, այդքանը շատ կստացվի, ես չեմ կարող այդքանը թխել։ Մեջքս կկոտրի ժողովուրդ։ Բայց ինձ պետք է մետաղյա աման, որ հետո ես այդ խորից հալեցնեմ, ինչպես միշտ մեզ օգնության է գալիս մեր սովետական միության ժամանակաշրջանների մալեբովնի թասիկը։ Տեսեք, սիրուն, գեղեցիկ սիրուն եմ այս թասիկը, մայրիկիս նվերն է։ Մայրիկիս նվերն է, փորձինել կիսով մայրիկիս նվերն է, որ ասում է, հիմա ես այստեղ մի քիչ ալյուր վերցնենք։ Ժողովուրդ ջան, մեծ քանակի երբեք մորեղեն ալյուր չեմ, տանը մեծ սավոք չունեմ, սավոքս հեսա ցույց տամ ծիծաղեք փուջը, դեռ խոսս բմփած։ Հեսա սավոքով չէ, սավոքը պարտադիր չգիտեք ինչ կարելի է, բաժակով կամ ինչպես գյուղում կանեինք թասիկով։ Այս արդեն մաղած ալյուր է, կարևոր չի, մի քիչ այստեղ ալյուր վերցնենք։ Այդ խորիզի համար հերիք էր, այսքան ալյուրը սկսատեմ։ Լավ, սենց լինի, թե ինչ ես ալյուր շատ ունեմ, տանն էլ ունենք, ռեժիմ այսպես թողնենք մի կողմի խոսքով։ Հիմա մի քիչ ինչ ենք անում, հեսա կասեմ, մի քիչ աղ ենք վերցնում, մի պտղում, այսպես աղ, սովորական կերակրի աղ, ալյուրի մեջ աղ ենք լցնում, շատ չեղավ, որովհետև աղով պատրաստած խմորը միշտ ավելի լավ ու համով է լինում, այդպես, հիմա ջուրը բերեմ ու միանամ ձեզ։ Ուրեմն ավելի հարմար գտա մեկնաբանեմ, այսպես կադրերն էլ արագացնեմ, որպեսզի կադր չփոխեմ, բոլորը տեսնեք, բայց մեկնաբանեմ, քանի որ մեկնաբանությունով կադրերը դանդաղ են։ Հիմա այս տարի չգնացինք Հայաստան, չստացվեց մեր գնալը, ամեն տարի որ գնում եմ կիսուր մայրիկիս հետ ենք թխում այս խմորեղենից, այսինքն հետ որն է ինքը որ թխում է, ես էլ գնում եմ շղաղվում եմ, ասում եմ կօգնեմ քեզ մամ, որտեվ սիրում եմ այս գործողությունը, բայց մենակով տանջանք է, գոլ ջրով սովորական խմոր ենք անում, հենց ինձ խմոր,
սովորական խմոր, առանց թթխմորի, առանց որևիցե փխրեցուցիչի։ Արագ-արագ այդ խմորը պատրաստում ենք, գնդում ենք, գնդերը շարում ենք ուրեմն սրբիչի տակ, սրբիչի էլ վրա ենք գցում, որովհետև ավելորդ խոնավությունը հենց այդ սրբիչները քաշում հանում են, իսկ երկրորդ սրբիչով ծածկում ենք, որ գնդերը չչորանան։ Այդպես արագ-արագ խմորը խառնում ենք, զարկում ենք եւ շարունակությունը ուզում եմ ձեզ այդ ընթացքը ցույց տամ, ասեմ, որ ուղղակի հայրենիքի կարոտը այնքան ուժեղ էր, մեծ էր, որ ասում նովս պետքա կոտրեի մի բան, որ մտքովդ անցագենում հիմի իմնա, որպեսզի նովսս կոտրի, գիշերվա ժամը 1000-նա որոշել եմ ու խմորեղեն եմ պատրաստում, այն դեպքում, որ այս խմորեղենը գյուղում 3-4 հարս իրար են գնում, իրար հետ պատրաստում, մենակով չեն պատրաստում, ես գիշերվա ժամը 9:30-ն արդեն որոշել եմ, որ այս ժամին պետքա Պսալի թխեմ, դե ինչ ասեմ, կադրերն արագացնեմ, առաջ տամ մի քիչ, տեսեք ժողովուրդ ջան, կրեք տեսնեմ ձեր գյուղերում, ձեր ռայոններում, դուք որտեղից եք ու ձեր մոտ ինչ հենց ձեր շրջանին համապատասխան ինչ տրադիցիոննի խմորեղեններ կան, որ մենք ասենք տեղյակ չենք, սա մեր ռայոնում եմ ես տեսած, ուրիշ ռայոններում ես խմորեղենի ոչ անունը գիտեն, ոչ թխելու ձևը, իսկ եթե գիտեն, ովքեր գիտեն, նշեք տեսնենք ձեր մոտ ոնց է անվանվում։ Պետքա ընդհանուր եղնի 15 գունդ ժողովուրդ ջան։ Մի քիչ էսա կամ գրամով կամ նեցիրոն փոճուրի գնդիկներ անենք։ Այս ես պուլերս հենց եմ անում, ներկեղի ասած պուլեր։ Ունենց որ այս վերևի մասը այսպես բացվի, այսպես։ Դե բոլորն են սենց համից թվում է, թե տարբեր մարդիկ տարբեր ձև են։ Ահա, սիրուն տեղադրում ենք ստեղ։ Այսպես սիրուն գնդիկներ ենք հավաքում, տեղադրում ու սկսենք կամաց թխելը։ Հերթով բացելու ենք, մի քիչ ալյուրս կճոք չլինի, սենց սիրուն բացում ենք։ Շատ արագ պետք է անենք, որտեղ չամեն ինչ չորանա, գրտակից մեջ կաճուր ամծված, ես մի քիչ հետաքրքիր գրտնակ ասեն ձեր է, ծանրության համար դրած, այսպես սիրելիներս, 15 հատ գունդ, որից 3 պետք է այս մի գունդը մի քիչ փոքրել օրինակ, մի հատ գունդ պետք է անոնց անեն, մաթեմատիկա եմ անում, նայեք, հաշվում եմ։ Այս շատ հետաքրքիր պրոցես է։ Այս սկզբից խմորները սենց արքեմ, տոնեն մի քիչ հանգստանա, այս մեկ սիրուն կլոր չստացվեց, տոնենք հանգստանա, մինչև այդ արանքում խորիզը կպատրաստի, դեռ հետ կգիս սարքել Գյուղի ժողովուրդով պատրաստել է, կքննադատեն, թե կգովաբանեն, ավելի ճիշտ ոչ թե գովաբանեն, ճիշտ սխալս կորոշեն, մի կողմից սարքեն կիսուրիս պորցիանա, կիսուրիս խորհուրդները եւ կիսուրիս ասածները, չի կարա սխալ լինի։ Մեր կիսուր մայրիկս ուրիշ է, մերն ուրիշ է։ Մամայիս նման իրան եւ հարգում եմ եւ սիրում եմ, այնպես որ իրան խորհուրդները, իրան էփածները միշտ հավանել եմ, բերել եմ, սիրել եմ ու ընդունել եմ։ Միշտ էլ ուղղակի մի քիչ շատ էր ինքը սիրում, շատ աղաներ ու շատ յուղաներ։ Շատ բայց ծնողի ներկայությունը միշտ էլ հաճելի է ուրախ, որ ծնողդ լավն է լինում, մեծը տան մեծը լավն է լինում, խառնվող չի, կռվարար չի, ընդհակառակը կռվեք թափողա, ես իզուր սրան ավելացրեցի։ Չգիտեմ, վիդեոյիս ինչ վիճակա ինչ չի, մի կողմից համ խոսում եմ, համ ձեզ հետ այս գնդերը բանը սենց առայժմ բյուլում ենք ասել մեր գեղացուց, մեր բարբարով խոսանով ինչ եղնի։ Լուպեր եմ, թե չէ մենակովս թխած չեմ երբեք, միշտ կիսուր մայրիկիս հետ եմ սարքել, որ իրան սարքածի համը ուրիշ շատ է, տեսնենք ոնց կստացվի։ Խոստացել եմ, զանգեցի հարց փորձ արեցի, ասացի, որ ստացվի, սիրուն նկարելու եմ, ուղարկեմ նայես, ասեց հա, պետք է ինքը գնահատական տա, թե չէ, տնես չեմ տեղադրի YouTube-ում։ Ահա, վերջին գունդը պատրաստեցինք, մեծ սիրով եւ մեծ հաճույքով ասում ենք Աստված հաջողություն տա, Աստված օրհնի, Աստված բրաքյա տա ու շարունակում ենք։ Այս սրանք այս ծանրությունները դրել եմ, որ այս բանան չբարձրանում։ Այդպես ամեն ինչ պատրաստելուց հետո, այսպես գեղեցիկ ծածկում սրբիչով, որովհետև հերթով հատ պետք է հանենք, բանի լինել եմ պատրաստել, հատ պետք է հանենք, կնդենք 3 ու տեղելը ամեն հիմա շուտով կբացատրեմ ինչ ենք անում, դից ավելի։ Ուրեմն խորիզի համար պատրաստում ենք նախորոք յուղը, տնական յուղ, ձետ կամ խոզի յուղ, ամենահամովը լինում է խոզի յուղով, բայց խոզի յուղ որտեղից ճարեմ ես Մոսկվայի կես տեղը, դրա համար ստիպված տնական յուղ ենք վերցրել,
հալեցրած յուղը, հիմա մի քիչ արդեն սառեց ինքը, մի քիչ պետք է հալեցնել եւ այդ յուղի հետ խառնում ենք ալյուր, աչքաչափով, այնպես որ ստացվի սենց մի քիչ ջրալի խորիզ, հա, խորիզը ինքը որպես միջուկ մի քիչ ջրալի լինի, մածուցիկ տենց, որ հեշտ կարողանանք քսենք խմորների շերտերին։ Այդպես շարունակեմ պատրաստեմ եւ իհարկե ձեզ կցուցադրեմ շարունակությունը սիրելիներս։ Այստեղից բացում ենք ու ամենաառաջի բանից սկսում ենք։ Մակկա այսպես սիրուն կլոր 3 հատ միանգամից բացեմ։ Այսպես լավ պետք է բացել։ Հապուկն դերմորա պետք է լավ դիմով ստացի տեսնենք։ Հիմնական գործը էս է։ Բացեցինք լավ պետք է մեծ բացել։ Այս մեկ։ Անցանք հաջորդին, բացում ենք երկրորդը, երրորդը, ու տեսեք ինչ պետք է անենք։ Այստեղ մեր խորիզը կսում ենք բարակ շերտով, այնպես որ ամբողջ մակերեսը ծածկի, սենց բարակ շերտով ծածկանի։ Դուք տեսեք ինչ հետաքրքիր խմորեղեն է այսա ստացվելու։ Աստվածտա շատ սիրուն ու լավ է ստացվի, որտեղ կիսուր մայրիկիս պետքա դեռ դակլատնա, ոնց են պատրաստել։ Որպեսենք, որպեսի լավը լինի, պապուկերնի, յուղոտերնի, համովերնի, ծայրերն ողրի կսեցինք, ամբողջությամբ այսպես, մի հատը ցույց են տալիս և մի հատի օրինակով մնացած բոլորը պատրաստելու ենք։ Եվ ինչ ենք անում։ Այս վանիլին խառնած շաքարավազից այսինց բոլբոլի շաղ ենք տալիս վրան։ Ոչ թե խորիզ ենք սարքում, շաքարավազը խորիզի մեջ լցնում, որ այլ հենց այսպես ցանում ենք վրան։ Ինչու՞մն է պատճառը նրանում է, որ շաքարավազը խորիզը, երբ որ յուղը հալեցնում ենք, այդ պահին շաքարավազը կարա հալվի, իսկ այստեղ ինքը չի հալվում, ուղղակի մնում է ասենք շերտ։ Ու արանքները, խմորեղենի արանքները շերտավորվում է, ինչ որտեղ սա էլ է օգնում, որ շերտավոր լինի։ Այսպես։ Դեղադրում ենք հաջորդ շերտը, այնպես որ ակուրատնի փակենք մեր յուղային շերտը, այսպես։ Մի քիչ ոչինչ, որ մեծ ու փոքր լինեն, այսպես հարմարեցնում ենք իրար հետ և կրկնում ենք նույն գործողությունը։ Այսպես նույն գործողությունը կրկնեցինք։ Մենք դեռ էլի ենք խորիզ պատրաստելու, ինձ թվում է, թե սա շատ քիչ էր։ Ուրեմն երրորդը տեղադրում ենք ու այսա ցույց կտամ ինչ ենք անում։ Այն որ երրորդ լոշը շատ մեծ էր, ոչինչ։ Ուրեմն ինչ ենք անում, այստեղից։ Ոչինչ, որ այդ լոշերը մեծ մեկ այսա հավաքելու ենք ու այսպես, այստեղ էլ ենք կսում, որովհետև պիտի փոքրենք ամեն դեպքում։ Մի քիչ էլ կսենք, շատ եմ շատ յուղոտացրել, այսքանը հերիք ասենց սատից մտեց անենք այստեղ։ Ինքան թացանա, որտեղ չափից դուր շատ յուղոտներ բանի պետք չի։ Ժողովուրդ ջան, դա պարտադիր չէ և ով ինչ հնարավորություններ ունի, հետ էլ կապ ունի շատ։ Ուրեմն այսպես փաթաթում ենք, փաթաթեցինք, այստեղ հիմա կարևորը ծայրը հավաքելն է։ Բաժանում ենք 4 գնդի ուրեմն։ 1 վերցնում ենք ու այսպես
Այսպես հաջորդը վերցնում ենք, այսպես ենք անում ու հենց այսպես պետքա իրան բացենք։ Էլի հաջորդը սենց ճիշտ չարեցի, մի քիչ այս մասերը պետքա հավաքվի ու այս սենց անենք ու այս սենց տնենք, տափակացնենք ու հիմա մնացածը հետո քիչ-քիչ շերտ արդեն կանենք։ Մի կողմից բացում ենք արդեն այսպես։ Մյուս կողմից դնում ենք թխում ենք, արդեն գցում ենք փեչի վրա։ Շատ չեմ ուզում ճեճեղ կհանեմ եմ վրազում, որ ինը շարովնիկիս չապսով մեկ լինի, սիրունի կլոր ենք սարքում, հնարավորին չապով կլորավուն տեսք ենք տալիս, որ մասերը հաստոտա, մի քիչ բարակացնենք ու տանենք գցենք փեչի վրա, փեչի կամ թավայի վրա, առանց յուղի, առանց ալյուրի, մի պստիկ կարելի ասենց այս կոմից, բացել եմ, այսպիսի տեսք հաստացել, հիմա խնդրեմ, այստեղ տաքացրածա մի պստիկ կարանք սենց պրոստա ալյուր ցանենք, բայց այս կարգի կացայի մեջ ընդհանրապես կարիք չկա ոչ մի բան ցանելու, բերեմ տեղադրեմ նայենք։ Այսպես վերցնում ենք, տեղադրեցի այստեղ, պատառաքաղով պետքա ծակերանենք, քանի որ սա տեֆլոն է, մի քիչ, սենց անեմ, զգուշորեն չխազեմ, բայց նախորդ կարելի է ծակերնունին տակ դա նոր տեղադրել, սա նրա համար է, որ շատ չփքվեն։ Այսպես սիրելիներ ջան, հիմա մեր այս մյուս կողմն էլ ատակ, ես ուզում եմ մյուս կողմին էլ դնեմ, տեսնեմ ոնց կստացվի, ես անգամ կամերան այս կողմից դնեմ, տանենք անելու պահակ ցույց տամ ձեզ։ Ինչ ենք անում, էլի վերցնում ենք ևս մի հատ գունդ, արդեն պատրաստ, ևս մի հատ գունդ, այնպես անենք, սիրուն կլոր ստացվի, էլի, գունդը բացենք, ինչա թե կամերայով նկարահանում եմ, տեղս շատ նեղված կա, գիտեք չէ, անհարմար է, բայց ոչինչ, զատո ձեր համար լավ հիշողություն եմ թողնելու, իմ համար էլ հետը համար։ Այդպես սիրելիներ ջան, հիմա սա այսպես հանգիստ և սիրուն վերցնում եմ, ստեղ նախորոք ծակցկենք, որ չտանենք ընդեղ, ասենք վայ մոռացանք։ Կարելի է բարակ-բարակա տեսնենք ոնց կստացվի, կփչանա, թե լավը կեղնի։ Ինչ որ այա պլանթոտ փաթիրա կոչվում։ Գնացինք, անցանք հաջորդի։ Այստեղ ալյուր չեմ ցանում ու հենց այսպես տեղադրում եմ։ Հույս ունեմ շատ արագ կթխվի ու կստացվի։ Դե ստուգեցի տակը, ուզում եմ ձեզ էլ ցույց տամ, շատ լավն է, հիմա ուզում եմ շրջեմ, խնդրեմ, ինչ-որ է տարբերվում յուղի թխածից, ոչ մի բան է, ամեն ինչը շատ նման է, շատ լավ է, ենք անում, նախորոք, մի քիչ վրի ալյուրը դեսու դենան թողել թխվի, հիմա մյուսը կփորձեմ տեսնել ոնց նայ։ Այստեղը մի քիչ ոնց որ թույլ է, այստեղը հաստատ գծերով է թխելու, որովհետև որ պետք լինի մի հատ էլ կշրջենք նորից, շուտ հարսը կթխվի, խնդրեմ, այսպես։ Սենց թույլ ուժեղ տեղերով, ավելի լավ եմ թույլ կրակի վրա, որ շատ թժխորով չլի, լներ ոնց ասած։ Հիմա այստեղ մի հատ խմորը բացել եմ, այստեղ են երկու գնդերը բացած պատրաստ են արդեն որ թխեմ, մյուս գունդը սարքելու համար հաջորդ երերքը պետքա բացեմ նորից, մեկը բացել եմ, երկուսը մնում են, ինչու ենք հերթականությամբ, որպեսզի նախ իր խոնավությունը սրբիչին է տալիս, հետո ջրի կանում է խմորը, մի խոսքով էլի, որը ավելի թարմ է, այնտեղից ենք, որտեղից շարելն սկսել ենք, այնտեղից ենք սկսում օգտագործել գյուլերը,
Այս սրանք թխում են, գնան պատրաստում իրանց համար աման-չաման, որ բերենք վրից հավաքենք ու փորձարկենք միասին։ Իրանք պատրաստում եմ, կարակը վերցնում ենք, բացում ենք, և ինչ ենք անելու, շատ շուտով կիմանաք։ Այսպես, բացում ենք կարակը, և թողնում ենք ուղղակի, որտեղ վրան պետք է դնենք, առայժմ այստեղ թողնեմ։ Հիմա ինչ ենք անում։ Հիմա վերցնում ենք, նախ ստուգում ենք, մի անգամ էլ շրջենք, այստեղ արդեն շատ համաչափ է։ Այստեղ ինչ վիճակ է։ Այստեղ է համաչափ, նավսյակի մի հատ շրջեցին։ Մի երկու րոպե էլ մնա, նոր կհանենք, լավ, սիրելիներ ջան։ Բայց որպես ձեզ շատ չսպասեցնեմ, սա արդեն կարող ենք անել, ինքը արդեն ամբողջությամբ թխված է։ Տեղադրում ենք այստեղ, ճիշտ իր չափսերով այս ափսեներն էս տաքեր, կարակը իզուր չեմ տեղադրել, այսպես վերցնում ենք և քսում ենք կարակը, ինչու ենք միշտ ասում հարուստների խմորեղենա, որովհետև հեշտ չի եղել այն սովի տարիներին, յուղնուպեսոկը ալյուրը ճարելը, սա մարդկանց ամենամեծ հարստությունն է եղել։ Կարակը եկան վերցրեցի և կարող եք այդպես թողնել, կարող եք մի քիչ այստեղ շաքարավազ թանել նորից, որպեսզի ավելի քաղցր ու համեղ լինի։ Սա իհարկե շաքարային դիաբետ ունեցողների համար շատ սիրված, բայց շատ արգելված խմորեղեն է։ Այդպես։ Հիմա մի քիչ կհովանա, իմ մի բաժակ սուրճի հետ ես կվայելեմ, ձեզ էլ կհյուրասիրեմ, սիրելիներ ջան։ Հաջորդն այստեղից վերցնեմ։ Սուրճն էլ արդեն պատրաստ է, գնանք մի կտոր վայելենք մեր ավանդական փսալին, վերջապես թխեց, վերջապես նովսս կկոտրի սա, համբերել եմ սուրճս լցնեմ, միասին գնանք սուրճով խմենք ու համտեսենք մեր փսալին, ժողովուրդ ջան, այդպես, գիշերվա 1000-ն ժամը արդեն ժամը 1-ն է երևի, թե մենք ամուսիններով պետք է չայ խմենք, այդ ինչա սուրճ խմենք, քանի որ որոշել էինք, հետը հաջորդն էլ հանեցի, մի խոսքով էլի ժողովուրդ ջան, գնանք մի հատ սրճենք ու գանք շարունակենք, այդքանը ես մինչև լուսաբաց երևի թխելու եմ, դե ինչ ասեմ, ձեզ բարի դիտում, մեզ բարի փորձարկում և ինձ էլ բարի համբերություն, որ կարողանամ մինչև գիշերվա 1000-ը թխեմ վերջնական տեսքը բոլորիդ նկարահանեմ և ցույց տամ։ Ահա և վերջապես պատրաստ է, չեմ հաշվել, թե քանի հատ է ստացվել, բայց արդեն կարող եմ մոտավորապես ասել 5 անգամ 3, չէ 5 անգամ 4, 20 հատ է ստացվել, այդպես աստորեն։ Մի խոսքով սիրելիներ ջան, տանջանք հասա, շատ ամբողջ պոլը, տունը, շկաֆի բոլոր անկյունները, մեբելի ռուճկաները, ամեն ինչը այսպես ալրում մտելա, չգիտեմ, ալրոտված, ալյուրոտված, մի խոսքով ժամը 2-ին ավարտել եմ, ժամը 3-ին որկան եմ ավարտել, խոհանոց մաքրել պոլերով ու մի կերպ չգիտեմ, թե ինչ հալաթի վեր ընկել քնել, բայց չեմ քնեմ, մի ժամ եմ ընդամենը քնել։ Հիմա առավոտ շուտ վեր եմ կացել, քանի հովա մի հատ էլ հով վիճակում ձեզ ցույց տամ, էլի մի բաժակ սուրճ խմեմ, գիշերվա կեսին էլ եմ կերել փորձել, բայց առավոտյան արդեն առանց սուրճի չի կարելի փսալին ուտել, ավելի ճիշտ առավոտն առանց փսալի ու առանց սուրճի։ Խնդրեմ նայեք, տեսեք ոնց է շերտ երևում, մի խոսքով շատ ընտիր է ստացվել։ Շերտ հենց այս շերտավոր լինելու համար էլ շատ գյուղերում ասում են լանթոտ փաթիր, լանթի նման է ծիպում, էլի սենց։ Շատերն ասում են սելի, շատն ասում են փսալի, մեր գյուղում ասում ենք փսալի։ Տեղ կա, որ ասում են հեսալի, հեսով, այսինքն շատ հեսով հարուստ խմորեղեն իբր թե։ Այդպես։ Շատ արտակարգ համ ունի, շատ լավն է, ուղղակի սենց թողել եմ մի քիչ չորացել է, հեսա պակետների մեջ կդնենք մորազիլկա քիչ կուտենք, բարակներից մի հատը կկտրեմ հեսա այն էլ ցույց տամ, որպես որ
Տարբեր ժառավնիկներում եմ թխել, որպեսզի շուտ պրծնեմ աշխատանքս։ Այնտեղ բարձր է ստացվում, այնտեղ փոքր է եղել, ցածր է ստացվում։ Նայեք, ըսել է նույն ձևի, նույն շերտերը։ Մեր սիրելի, սաղի սիրելի պսելին։ Մեր ռայոնի թխվածքան ինձ թվում է, թե Հայաստան ոչ միտեղ չեն սարքում։ Շատ համով է, քշերվա կեսին էլ մի հատ սլամատ կերել եմ նոր քնել, ճնշումս բարձրացած վեր կացել։ Այսպես ինձ թվում էր, թե մի բաժակ սուրճով եմ ուտելու, բայց ճնշումս բարձր է։ Մեկ դոր փորձեմ, ցանկություն ունեմ ուտեմ ավելի ճիշտ։ Սա շաքարային դիաբետով հիվանդ խիղճ հիվանդներին չի կարելի, ժողովուրդ ջան, կներեք։ Շատ համով է։ Կներեք, որ դրազնից եմ անում սաղի տես քաղցրու համեղությունով։ Բայց արդեն այս տարի որ չէինք գնացել Հայաստան, ոնց որ կարոտը խեղդ էր։ Դե սիրելիներս, այսքանով ես ավարտեցի իմ այսօրվա հերթական սիրուն գեղեցիկ հավեսով վլոգս, գրեք տեսնեմ ձեր կարծիքն ինչպիսին է, մինչ այդ գրանցվեք, կիսվեք իմեջով և լայքեք չմոռանաք, որովհետև դրանք օգնում են իմ ալիքին ինչ-որ չափով առաջ գնալ։ Անչափ բոլորիդ շնորհակալ եմ ուշադրության համար, հույսով եմ բոլորդ իրոք կգրեք ձեր մեկնաբանությունները, ձեր կարծիքը այս խմորեղենի մասին, ոչ թե իմ արարքների կամ իմ պատրաստած ձևի, այլ թեկուզ և հենց այդ ձևի մասին էլ նույնպես, բայց հետաքրքիր է, թե ով է ճանաչում այս թխվածքը, այս խմորեղենը և էլ ում մոտ կա, ում ռայոնում, ում քաղաքում, չգիտեմ ով որտեղ ինչ ունի։ Այդպես սիրելիներս, ձեզ ասում եմ բարի, խաղաղ, լավ, առողջ, ուրախ, երջանիկ օր, ասում եմ շնորհակալ եմ, որ իմ հետ եք, շնորհակալ եմ, որ դիտել եք, այս ձմերուկներն էլ ինչպես տեսնում եք, սառեցրել եմ արդեն ձմերուկի սառույցներ եմ պատրաստել, որոշեցի, որ կադրի վերջում թեմաս ամփոփեմ իմ ձմերուկներով, որոնք արդեն պատրաստ են, տեղադրում եմ սառցեխցիկում և այդպես էլ շարունակ կօգտագործենք թեյի կամ սուրճի մեջ գցելու համար սառույցներ կամ էլ թեկուզ ինչ-որ հովացուցիչ սոկ հովացնելու համար, որևիցե սառը հյութ ըմպելու համար։ Առայժմ սիրելիներս կսպասեմ ձեր մեկնաբանություններին։